Հայ մեծ երկիծաբան Հակոբ Պարոնյանի ստեղծագործություններից մեկը կոչվում է «Պտույտ մը Պոլսո թաղերուն մեջ»։ Եվ դժվար թե Պարոնյանը իր ժամանակ կարողանար պատկերացնել, որ կգա մի օր, այսինքն այսօր, երբ ցանկացած մարդ իր տանը նստած պտույտ կտա ոչ թե Պոլսո թաղերու, այլ երկրագնդով մեկ, և այն էլ օրվա մեջ մի քանի անգամ։ Իսկ սա նշանակում է, որ աշխարը շատ է փոքրացել և փոքրացել է ժամանակակից տեխնոլոգիաների ու գիտության զարգացման հաշվին։ Բայց արի տես, որ այս ամենի զարգացմանը հակառակ, հատկապես հայ իրականությունում, առավել ևս մեզ մոտ, շատ է դանդաղում կյանքի առաջընթացը։ Ավելի ճիշտ, մենք ենք դժվարությամբ համակերպում նոր ժամանակների պահանջներին ու մտածողությանը։ Ավելի պարզ ասեմ, սովորությունը կարիքից զորեղ է։ Այսինքն, տասնամյակներով սովորել ենք մի ապրելակերպի, դա դարձրել մեր էությունը, իսկ դրանից հրաժարվելը դյուրին բան չէ։ Ուստի առաջ ենք գնում մեր նախկին մտածողության իներցիայով։ Խոսքս համեմ եմ օրինակներով, որպեսզի ասելիքս չլինի չոր ու ցամաք։ Ուրեմն այսպես, ենթադրենք ես, քաղաքացի թորգոմս, որ երազում եմ ունենալ, ասենք թե առանձնատուն կամ ավտոտնակ, կամ էլ մեկ այլ կառույց, դիմում խնդրանքով, դիմում եմ քաղաքապետարանին։ Նա էլ ընդառաջում է ցանկությանս, ինչի համար էլ ես թորգոմս, գոհ եմ ու շնորհակալ։ Բայց Ղարաբաղցու ասած, ես իմ գլխու հո չեմ կարող շինարարություն սկսել, դրա համար ճարտարապետ կա, ով տվյալ կառույցի նախագիծն է կազմում ձեռքի տակ ունենալով գեոդեզիստների ներկայացրած տվյալները այդ տեղանքի վերաբերյալ։ Տրամաբանությունը հուշում է, որ այս կամ այն կառույցը նախագծելիս համաձայնեցվում է էլեկտրացանցի, գազի գրասենյակի, ջերմուղ գոյուղու և այլ հիմնարկությունների հետ։ Արդյոք այդ տեղանքով անցնող խողովակաշար չունի ջերմուղ գոյուղին կամ գազի գրասենյակը։ Արդյոք մալուխներ, կաբելներ չեն անցնում էլեկտրացանցի կամ Ղարաբաղ տելեկոմի և այլն և այլն։ Միայն դրանից հետո է նախագծվում տվյալ կառույցը։ Մի խոսքով, քեզ տալիս են հաստատված մի նախագիծ և դու սկսում ես քո շինարարությունը։ Ժամկետը լրանալու պես, իսկ շինարարության համար քեզ տրվում է կոնկրետ ժամկետ։ Կամ դու ես ներկայանում քաղաքապետարան կատարած աշխատանքների մասին իրազեկելու, կամ քաղաքապետարանից քեզ ծանուցագիր է գալիս, որ հարկավոր է ներկայանալ քաղաքապետարան։ Մի խոսքով, այս ամենը նորմալ է, իմ ասելիքը այս մասին չէ, բայց հանգամանալից ներկայացրի, որ պարզ դառնա, կարողանանք հասկանալ, թե ինչու հետո քաղաքացին ենթարկվում է, թույլ տվեք ասեմ, այսպես կոչված ինկվիզիցիայի չարչարանքների։ Բանն այն է, որ քաղաքապետարան ներկայանալով, քանի որ շինարարությունդ ավարտել ես, քեզ տալիս են մի թերթիկ, որտեղ նշված է լինում 8-10 հիմնարկների անուններ, և դու սկսում ես քո պտույտը Ստեփանակերտի թաղերով, այսինքն էլեկտրացանցից ստորագրություն ես վերցնում, որով նա հաստատում է, որ քո կառույցը ավարտվել է։ Նույն բանը անում ես գազի գրասենյակի, ջերմուղ գոյուղու, Ղարաբաղ տելեկոմի և մյուս հիմնարկությունների հետ։ Որն է այս արարողակարգի իմաստը, այդպես էլ քաղաքացու համար մնում է անհայտ ու անհասկանալի։ Երբ ասում եմ չարչարանքների ենթարկվել, նկատի ունեմ այն, որ քաղաքացին ստիպված է լինում իր աշխատանքի վայրից թույլտվություն ստանալ բացակայելու համար, իսկ ավելի ճիշտ ստորագրություններ հավաքելու համար, ինչի վրա փաստորեն կորցնում է մի ամբողջ օր լավագույն դեպքում։ Այսքանով սակայն չի վերջանում քաղաքացու չարչարանքը։ Բանն այն է, որ նշածս հիմնարկներով անցնելիս ստորագրության դիմաց քեզանից դրամ են պահանջում, մի տեղ 1000 դրամ, մեկ ուրիշ տեղ 2000 դրամ, երրորդում էլ 3000 դրամ։
տեղդ նեղ է, ստիպված վճարումդ կատարում ես, բայց այդպես էլ չհասկանալով, թե ինչ աշխատանքի դիմաց ես վճարում։ Առավել ևս, որ մեկ անգամ արդեն նույն այդ հիմնարկները իրենց համաձայնությունը տվել են, բայց անվճար։ Խնդիրը այդ 1000 դրամը չէ, չնայած ինչու չէ, շատ լավ է խնդիրը։ Եթե նախագիծը վերցնելիս քաղաքացին վճարում է 25-ից 30 000 դրամ, դա նրա աչքին չի երևում, որովհետև տեսնում է, որ կատարվել է մանրակրկիտ աշխատանք։ Մինչդեռ այդ 1000 դրամը վճարելիս կյանքի կեսը գնում է, քանի որ 1000 դրամ տալու բովանդակությունը չի հասկանում։ Իսկ այդ ծեսը պտույտ քաղաքի հիմնարկներով, որ խորհրդային երկրի վերապրուկ է, հաստատում է այն փաստը, որ հիշյալ ցուցակում կա նաև ջերմային տնտեսության անունը։ Խորհրդային երկրում էր ջերմային տնտեսությունը ազգաբնակչությանը ապահովում ջերուցմամբ։ Այսօր յուրաքանչյուր բնակարան կամ հիմնարկություն ունի իր ավտոնոմ կաթսայատունը, ջերուցման համակարգը։ Էլ չեմ ասում, որ 30 տարի չօգտագործված ջերուցման խողովակները խորհրդային ժամանակներից մնացած, այսօր հաստատ ոչինչի պիտանի չեն։ Ուստի որն է իմաստը քաղաքացուն ուղարկել ջերմային տնտեսությունից ստորագրություն բերելու։ Այս ամենով հանդերձ չասել չեմ կարող, բա համացանցը ինչի համար է, եթե այդ խնդիրը կարելի է արագ լուծել, այդ ստորագրությունները կարելի է 1 րոպեում գրանցել, ինչու եք թերթիկը քաղաքացու ձեռքը տալիս եւ ուղարկում Ստեփանակերտում պտույտ տալու։ Այս ամենի հետ առնչվելով նորից ու նորից ես համոզվում, որ պարոնյանի մեծությունը կայանում է նրանում, որ մարդը իր պտույտը բոսոթաղերու մեջ, որ գրել է 19-րդ դարի երկրորդ կեսին, հաստատ գիտեր, որ նույնիսկ բարձր տեխնոլոգիաների դարաշրջանում 2019 թվականին Ստեփանակերտում միևնույն է, մարդիկ պարզ ու հեշտ ապրելու փոխարեն շարունակելու են առաջնորդվել իր հիշատակած պտույտից։